Մենք երկուսով նկարիչներ ենք միության անդամային, Ռուբեն Ռաբայան, Ռուբեն Խալաչյան, որ մենք Ամերիկայում անհատական ցուցահանդես բացեցինք, այս այդ փոքր աֆիշային փոքր չափսն է, այս աֆիշան գլենդելոն ցուցահանդես բացեցինք, գոհակին գործեր ենք տարել, մենք միշտ մասնակցում ենք ցուցահանդեսների, անհատական, Երևանն է հիմա մեր գործերից կանխված, ինքս շատ կատալոգներում տպվել են մեր գործերը, գրքերում կանտպված մեր գործերից, ահագին ստեղում ենք կարակներ, այս գոբելենների ինեն, այս ապսեներից, այս արդասրանք, այս անկյուններս ինձ իմնա, ու այս գրաֆիկաները ու ռևոպիսները ուղին են. Այս մի աշխատանքը սնով եմ սկսել, կիսատ աշխատանքը. Այս լավ գործ է, այսի ոնց ու միքսի ավելի այդ շաշման բանի հետ կապում, ոնց ու սենց ինք բան գնայրը, պայթում, սենց մեր պայթում գրիցունցները, ինքը ուստայս այսքիսը իրա հեսը, հիմա այսինց, հիմա ես այս վատա այսքան մասնեմ են է աշխատել, ինքը վերջում որ վերջատնեմ ես տեղն է ունենալու։ Շատ սիրում է, Եվ բանն էլ կար, մեի։ Ընկերներ կան ծանոտ, լուդան, Սաղմեր նկարիշներն են, որ ծեց։ Այս Սալբին ընտեղ շատ հայտնի երջուհի է, Սալբի Մալյան ծանոտ, հած ես շատ լավա երկում ինքը, օպերային տասական։ Այս է գալիրայի տերնյա։ Ես էլ է Արմեննա, այս Վարդանն էլ են տեղ ռեժիսյորը։ Ստղա Սիրակին, ուն է փոքր տղում, այդ ժամանակ Յուլիա կոչումը Ադանև Եվա, իրամիջլիկը խորհուրդներ ունի, շատ տենց ասելիք ունի։ Սրա բանը Յուղաներ Կովարած նկարը են սենյակում արիսա, որ գնան կտեսնեք։ Միքը բաներ ունենք երկիներ, որտև ուպոն սրանցով ասիրում լսի, ու այս Ամուշա Ամերիկայից հատուկ ու հարկեց, որ հերը կարանա լսի դրանք, որտև են մեր հինը պճացել էր արդեն։ Այս պահարանի մեջ պահել եմ են ինչ-որ մեր ընտանիքի ոնց ուր արխիվ, ինչքան հին բաներ կար, ասենք ընտանիքի պատկանով, ասենք ու բոյ պապան է վրա դպրոցից իրեկտր, իրա այդ վեճատը, իրա հին գրքերն են մեծ գրադարան ուների նհաորդվի հրատարակության հին գրքեր են, շքանշաններ բան, իրա մամայի բաներն են, ատեստատներն են, այս մի ատեստատը լորվ ձերքովանը կարված ու գրված, 41 թվին, որ տվել են իրան, ինձ հետաքրքիր բաներ կան, այսի առաջին հանրապետության դրամներիցը, այսի բանի ցարական Ռուսաստանի փողերիցը, էլի, են մի 100 դրամը մեզ են մի օրը նվեր են տվել, ասին ես ֆուտբոլի հետ կապված բան այնքը, կոլեկցիայի փողա, էլի, Ասեց ընդեղ այս 100 ռուբլին 3000 ռուբլով ծախում եմ, որպես տոնա։ Այս իրա կիսատ գործերից է։